Կանգնեք նորմալ։ Լավ, սկսենք արդեն։ Հարգելի լրագրողներ, հարգելի հայրենակիցներ, ուրեմն նախ այսօրվա իրադարձությունները ամփոփելով ձեզ տեղեկացնեմ, որ այսօր նախատեսված էր քահանաների ժողով Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնում եւ համակարգողը Միքայել եպիսկոպոս, արքեպիսկոպոս Աջապահյանն էր։ Դա նախատեսված էր ավելի քան մեկ ամիս առաջ եւ այսօր ԱԱՑ-ի ներկայացուցիչները ներկայանալով եւ առաջարկելով, այսինքն տեղեկացնելով, որ ձերբակալման որոշում է կայացվել եւ քննչական կոմիտե պետք է ներկայացնի Միքայել Սրբազանին, իրենց առաջարկվել է ժողովի աշխատանքը չխոչընդոտելու եւ ներկա բազմաթիվ հոգեվորականներին, այսպես ասեմ, անհանգիստ վիճակի մեջ դնելու համար ժողովը ավարտել եւ այնուհետեւ Միքայել Սրբազանը ինքը կներկայանա քննչական կոմիտե։ ԱԱՑ-ի ներկայացուցիչները բնականաբար չեն համաձայնվել, որից հետո ինչևիցե Միքայել Սրբազանը համաձայնվել է ներկայանալ քննչական կոմիտե, նույնիսկ այդ անհամաձայնության դեպքում, սակայն հոգեվորականներին երբ որ պարզաբանումներ է տվել, այդ ժամանակ նաև ԱԱՑ եւ ոստիկանական մեծ ուժեր են կուտակվել այստեղ, դուք ներկա եք եղել, եւ այդ մեծ հոսքը եւ Սրբազանին այդ եղանակով այստեղից Մայր Աթոռի տարածքից ձերբակալելու այդ գործողությունը առաջացրել է ինչպես հոգեվորականների վրդովմունքը, այնպես էլ այդ պահին արդեն ներկայացած քաղաքացիների վրդովմունքը։ Եվ բնականաբար տեղի ունեցավ այն, ինչ ունեցավ, եւ շատ լավ է, որ բախումներ չեղան, այսինքն մենք չունեցանք բացասական հետևանքներ։ Նույնիսկ Սրբազանը մեքենան էր արդեն հասել, ուզում էր մեքենան նստել, չկարողացավ։ Երկրորդ անգամ էլ այդ ջանքերը գործադրեց գնալու, չստացվեց։ Ի վերջո ոստիկանության եւ ԱԱՑ ուժերը նահանջեցին եւ հիմա Միքայել Սրբազանը եւ մեր փաստաբանների խումբը, մենք հիմա ինքներս մեկնում ենք քննչական կոմիտե ներկայանալու եւ քրեադատավարական գործողություններին մասնակցելու։ Քննչական կոմիտեն, այսինքն Մամիկոնյաց փողոցում, այնպես որ մենք մեքենաներով հիմա շարժվում ենք այնտեղ, այդքանը։ Հիմա Իսկ ինչու չստացվեց։ Մեկ վայրկյան, մեկ վայրկյան, մեկ վայրկյան, մեկ վայրկյան, մեկ վայրկյան, խոսքը ավարտենք, հիմա Նաթան Սրբազանն էլ կխոսի։ Մեկ վայրկյան։ Պարոն Արա Զորաբյանը, պարոն Արա Զորաբյանը ձեզ բացատրեց իրողությունը եւ այս առիթով ես ուզում եմ ձեզ ընթերցել մեր հայտարարությունը։ Սա Գերագույն ժողովի հայտարարություն։ Ոչ, սա Մայր Աթոռի հայտարարությունն է։ Հունիսի 27-ի առավոտյան Հայաստանի Հանրապետության իրավապահ մարմինների ուժեր, մուտք գործելով Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնի եւ Վեհարանի տարածք, փորձել են ձերբակալել Շիրակի թեմի առաջնորդ Տեր Միքայել արքեպիսկոպոս Աջապահյանին, ով Մայր Աթոռ էր ժամանել քահանայից տարեկան ժողովի առիթով իբրև այդ հավաքների համակարգող։ Չնայած որ Միքայել Սրբազանը պատրաստակամություն էր հայտնել մեկնել քննչական կոմիտե եւ փորձում էր իրավապահ մարմնի ներկայացուցիչների հետ նստել մեքենա, քաղաքացիները բողոքի ձայն բարձրացրեցին, տեսնելով դիմակավորված ԱԱՑ եւ ոստիկանության ծառայողներ, որ պատշաճ կարգով չի ծանուցվել, կայացրել է որոշում եւ չխուսափելով ներկայացված պահանջից կմեկնի Երևան ներկայանալու քննչական կոմիտե։ Մայր Աթոռը հորդորում է ժողովրդին չտրվել սադրանքների, պահպանել զգոնություն եւ շարունակել իրենց սատարումը օրինական բոլոր միջոցներով։ Շնորհակալություն։ Սրբազան, փաստացի ժողովուրդը թույլ չտվեց, որ երկու անգամ ձեզ տանեն։ Սրբազան ջան, առաջ Դուք